Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության մարդկանց տրաֆիկինգի, անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված և թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչությունում ավարտվել է շանտաժի եղանակով անձին սեռական հարաբերության հարկադրելու դեպքերի արդիվ հարուցված բազմադրվագ քրեական գործի նախաքննությունը։ 29-ամյա տղամարդուն մեղադրանք էր առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 140-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերով։ Հանցագործությունը կատարվել է վիրտուալ հարթակում, այսինքն համացանցի միջոցով։ Հրանտ Վարդանյան, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության մարդկանց տրաֆիկինգի, անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված և թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչության հատկապես կարևոր գործերի ավագ քննիչ։ 1990 թվականին ծնված երիտասարդը, ով քրեական գործով նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ ներգրավվեց որպես մեղադրյալ և վերջինիս նկատմամբ որպես խափանմամիջոց կիրառվեց կալանավորումը, մինչ հանցանքի կատարումը Facebook և Կոնտակտի սոցիալական կայքերում բացել էր աղջիկների անուն ազգանուններով անատական էջեր և դրանցով սկսվել էր նամակագրություն վարել անչափահաս, ինչպես նաև չափահաս աղջիկների հետ։ Քանի որ այս հանցատեսակը դասվում է սեռական բնույթի հանցագործությունների շարքին, նպատակահարմար չենք համարում անհատական տվյալների հրապարակումը։ Հետևելով անձնական գաղտնիքները պահպանելու սկզբունքին, քրեական գործով անցնող ամբաստանյալի, դուժողի և վկաների անունները հաղորդման մեջ չենք նշում։ Շփման ընթացքում թաքցրել էր իրական անձի ով լինելը և ներկայանալով որպես աղջիկ, առաջի դեպքով 13 տարեկան աղջկան ներկայացել էր որպես աղջիկ և սկսել էր ընդհանուր բնույթի խոսակցություն ծավալվել սկզբնական շրջանում 2 շաբաթ մոտ շփման ժամանակ։ Նա խոսակցությունները վերաբերվել էին դասերին, ընդհանուր թեմաներին, ընդհանուր դասընկերներին, որից հետո նոր աղջկան համոզելու եղանակով ստացել էր մերկ լուսանկար նրա և աղջկան էր ուղարկել մեկ այլ աղջկան մերկ լուսանկար, իբր ուղարկած լուսանկարում ինքն է և այդ կերպ վստահություն էր ստեղծել աղջկան մոտ։ 29-ամյա տղամարդը սոցիալական կայքում գրանցել է իգական սեռի ներկայացուցիչի անուն ազգանունով էջ և դրա միջոցով ծանոթացել ու նամակագրություն է վարել անչափահաս աղջկա հետ։ Փոխադարձ շփման ընթացքում նա տեղեկացել է, որ աղջիկն ընդամենը 13 տարեկան է, սակայն այս փաստը գիտակից ու հասուն տղամարդուն չի խանգարել։ Ընդհակառակը, նա շարունակել է կայքի միջոցով շփվել նրա հետ և համոզելով վերջինիս, նրանից ստացել է նրա մերկ լուսանկարը, ինչից հետո արդեն տղամարդու անուն ազգանունով իր կողմից օգտագործվող այլ էջից հաղորդագրություններ է ուղարկել դպրոցահասակ աղջկան, ներգործել նրա հոգեկան աշխարհի վրա, շանտաժի ենթարկել և պահանջել ու ստացել է վերջինիս մերկ մի քանի այլ լուսանկարներ ևս։ Այնուհետև դարձյալ շանտաժի ենթարկելով պահանջել է իր հետ սեռական հարաբերություններ ունենալ, սպառնալով իր պահանջը չկատարելու դեպքում նշված լուսանկարներն ուղարկել նրա դասընկերներին, ինչպես նաև տարածել համացանցով։ Մեղադրյալը ծնվել է 1990 թվականին Հայաստանում, ազգությամբ հայ է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, չամուսնացած, բարձրագույն կրթությամբ, նախկինում չդատապարտված, ուներ մշտական աշխատանք։ Քրեական գործի նախաքննության ընթացքում տվյալներ են ձեռք բերվել նաև, որ նույն տղամարդը փորձել է շանտաժի եղանակով 3 այլ աղջիկների ևս հարկադրել իր հետ սեռական հարաբերություն ունենալ։ Իր կողմից բացված տղամարդու անուն ազգանունով էջերից մեկով փորձել է նամակագրություն վարել սկզբնական շրջանում 13 տարեկան աղջկա հետ, սակայն 13 տարեկան աղջիկը արգելափակել էր իր էջի ասանելիությունը, որից հետո փորձել էր նամակագրություն վարել աղջկա անուն ազգանունով էջով, որը որ ստացվել էր։ Մոտ 2 շաբաթ ընդհանուր դասերից և նմանատիպ կենցաղային բնույթի այլ թեմաների շփվելուց հետո աղջկան ուղարկել էր իր մերկ լուսանկարը, իբր թե ինքը աղջիկ է, և խնդրել էր, որ այդ աղջիկը ևս իրեն մերկ լուսանկար ուղարկի։ Լուսանկարն ուղարկելուց հետո տեղեկացրել էր, որ այն անձը, ում արգելափակել է, մտել է աղջկա անուն ազգանով բացված էջը, իբր թե ունենալով գաղտնաբառն ու մուտքանունը, և տեսել է աղջկա ուղարկած մերկ լուսանկարը և պահանջեր ներկայացրել, որ արգելափակումից դուրս բերի էջը։ Վախի ազդեցության տակ աղջիկը կատարել է ներկայացված պահանջը, որից հետո սկսել էր նամակագրություն վարել արդեն տղամարդու անուն ազգանով էջից։ Այնուհետև շփման ընթացքում պահանջել և ստացել էր աղջկա բազմաթիվ մեր լուսանկարներ։ Իհարկե, բնականաբար դրանք բոլորը սպառնալիքի ազդեցության տակ։
Նախաքննության ընթացքում տղամարդու նկատմամբ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում նաև դատահոգեբանական և հոգեբուժական, սակայն եզրակացության համաձայն մեղադրյալը ճանաչվել է լիովին առողջ։ Թե անձն ինչ խառնվածքի կամ ընդհանրապես ինչի արդյունքում է դրսևորել այս օրինակ վարք, թերևս մասնագետների ասելիքն է։ Իսկ ինչ վերաբերում է երեխաներին, ապա նրանք հաճախ սեռական բռնության զոհ են դառնում իրենց սոցիալական, հոգեբանական կամ տարիքային առանձնահատկությունների հետ կապված հանգամանքների պատճառով, որովհետև երեխային վախեցնելը կամ համոզելը անհամեմատ ավելի հեշտ է, քան չափահաս անձին։ Նաև նախաքննությամբ նմանատիպ այլ հանցագործության դեպքեր են բացահայտվել, մասնավորապես եւս 3-ն է բացահայտվել։ Գրեթե մեխանիզմը միշտ նույնն է եղել հանցավորի կողմից օգտագործված, սկզբնական շրջանում ծանոթացել է որպես աղջիկ, այնուհետև տեղեկացրել է, որ տղա է, շանտաժի եղանակով պահանջել է սկզբնական շրջանում մեր լուսանկարներ, որից հետո բնականաբար արդեն իսկ պահանջ է ներկայացրել հանդիպելու եւ ունենալու սեռական հարաբերություններ։ Հակառակ պարագայում սպառնալով իր պահանջը չկատարելու դեպքում լուսանկարները հրապարակել համագյուղացիների շրջանում, տասընկերների շրջանում, ինտերնետ միջավայրում։ Քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ տղամարդուն մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 140-րդ հոդվածի առաջին մասով 3-րդ դրվակ և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 140-րդ հոդվածի 2-րդ մասով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Մեղադրյալը տվել ենք նախոստովանական ցուցմունքներ, չնայած որ մեղքը չի ընդունել, այնուամենայնիվ խոստովանել է կատարված բոլոր անցագործության դեպքերը։ Անցագործությունը կատարվել է միայն վիրտուալ արթակում, ընդ որում ցանկանում եմ նշել, որ եթե հանդիպեր եւ ունենար սեռական հարաբերություն, բնականաբար արդեն քրեական օրենսգրքով նախատեսված անցագործության այլ հատկանիշների հետ խնդիր կունենայինք։ Այսինքն առարկը լրացուցիչ կորակվեր նաև այլ անցագործություն։ Սակայն դա տեղի չի ունեցել և բոլոր 4 դեպքում էլ դուժողները մերժել են անցագործի կողմից ներկայացված պահանջը։ 2 դեպքում դիմել են ոստիկանություն, հայտնելով տեղի ունեցածը, իսկ մյուս 2 դեպքերը բացահայտվել են քրեական գործով նախաքննության ընթացքում։ Այսինքն վարույթն իրականացնող մարմնի գործողությունների արդյունքում։ Այսպիսով, տղամարդը սոցիալական տարբեր կայքերում գրանցվելով, նամակագրություններ է վարել անչափահաս աղջիկների հետ, ներգործել նրանց հոգեկան աշխարհի վրա, շանտաժի ենթարկել, պահանջել և ստացել է նրանց մերկ լուսանկարները, ապա պահանջել իր հետ սեռական հարաբերություններ ունենալ, սպառնալով, հիշել պահանջը չկատարելու դեպքում նշված լուսանկարները հրապարակել նրանց համագյուղացիների ու հարազատների շրջանում։ Կիբերհանցագործության զոհ չդառնալու համար անհրաժեշտ է զգուշանալ տարբեր սոցիալական կայքերում նկարներ տեղադրելուց, կասկածելի մարդկանց հետ շփվելուց, ինչպես նաև սահմանափակել վիրտուալ շփումները ծանոթությունների կայքերում։ Անչափահասների դեպքում բնականաբար հորդորն ուղղված է ծնողներին, անհրաժեշտության դեպքում պետք է դիմել իրավապահ մարմիններին։ Բնականաբար, ինչպես բնորոշ անցագործների մեծ մասին, նրանք բոլորն էլ փորձում են գտնել արդարացման ընձգտումներ և տեղի ունեցածը փորձում եմ շատ դեպքերում բարդել դիմացինի վրա, այլ ոչ իրենց վրա, մասնավորապես անչափահաս աղջիկներից մեկի մասով նշում էր, որ իբր թե հետագա ցուցմունքներում նշում էր, որ իրականում ինքը շփոթել է այլ անձի հետ և վստահ չեղել, որ անչափահաս աղջիկը այդ է շփվում, այնինչ ձերբակալվելուց անմիջապես հետո որպես կասկածել արձականության ժամանակ հանգամանալիս նկարագրել է բոլոր այն գործողությունները, որոնք իրականացվել է անչափահաս աղջիկը այդ, ընդ որում կոնկրետ նշելով, որ լավ տեղյակ է եղել, որ աղջիկը անչափահաս է, խոսել են դասընկերներից, բացի այդ քրեական գործով ձեռբերված մյուս ապացույցներով նաև հերքվել է մեղադրյալի կողմից տրված ցուցմունքները այն մասով, որոնք որ իրադրությունը խեղաթյուրելու նպատակ են հետապնդել, այսինքն փորձել է մեղադրյալը խուսափել առավել ծանր հանցանքի կատարման համար քրեական պատասխանատվությունից, քանի որ քրեական օրենսգրքով նախատեսված է, որ հանցանքը, որը որ կատարվում է 16 տարին չլրացած անձի նկատմամբ, խոսքը շանտաժ եղանակով սեռաբարական հարաբերության արգադրելու մասին է, առավել խիստ պատասխանատվություն է նախատեսում, քան նախատեսված է 16 տարեկանից բարձր անձանց նկատմամբ հանցանքը կատարելու պարագայում։ Դրանով պայմանավորված մեղադրյալը փորձում էր առավել քրեական պատասխանատվության ենթարկվի և խուսափի իր կողմից իրականում կատարված առավել ծանր անձագործության պատասխանատվությունը կրելուց։ Ավարտվել է շանտաժի եղանակով սեռական հարաբերության հարկադրելու դեպքերի արդիվ հարուցված բազմադրված քրեական գործի նախաքնությունը, և քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։
Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։